Բեմում Գորիսի բանակային կորպուսի զինծառայողներն են երթվում, որ շարունակելու են պայքարել մեր սերունդների համար դասեր քաղելով պատմությունից։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառմանը զորամասի զինծառայողների մասնակցությամբ հայոց պատմության այդ ողբերգական ընթացքը ներկայացվում է փաստաբավերագրական տեսանյութերով, ֆիդայական երգերով։ Նպատակը մեկն է, որպեսզի մեր ժողովրդի մեջ, մեր զինծառայողների մեջ ևս մեկ անգամ կոտե պնդենք, ամրապնդենք այն միտքը, որ մեր գործը արդար է, մեր պահանջը արդար է և մենք մեկ օր հասնելու ենք մեր վերջնական նպատակին և Օսմանյան Թուրքիան մեկ օր պատասխան է տալու իր չարագործության և ոչնչարագործության համար։ Միջոցառումը կազմակերպել է Գորիսի պետական համալսարանի հետ համատեղ։ Համալսարանի դասախոսներն իրենց զեկույցներում ներկայացնում են պատմության արյունալի էջերը, նաև ընդգծում ցեղասպանություն վերապրած հայ ժողովուրդը, ի հեճուկս աշխարհի երեսից իրեն ջնջել ցանկացող ոչրագործների կարողացավ ոտքի կանգնել, կերտել իր պետականությունը։ Երբ ֆիդայական խմբերը ձևավորվում էին, ֆիդային ուներ այսպիսի երսում. Չվերադառնալ տուն, մինչև հայրենիքը չազատագրի։ Վերադառնալ տուն զուտ զավակ ունենալու նպատակով, հալածել բոլոր թուրքերի հայկական տարածքներից, սա է մեր ֆիդայի պատգամը, սա է մեր ֆիդայի խորհուրդը։ Բանախոսներն ընդգծում են ցեղասպանության փաստն իրողություն է, դրա հետևանքներն ակնհայտ են և բանակցության ենթակա չեն։ Դրա փոխարեն բանակցության առարկա պետք է լինի հատուցման հարցը, որը ենթադրում է քայլերի հստակ հաջորդականություն ունեցող գործընթաց։ Տարի դրդեր գրելով փորձում ենք ճանաչել տալ։ Միջդեռ հակառակ գործընթացը տեսնելու է։ Պետք է դրվել հատուցման խնդիրը։ Հարցական կապ չպետք է դրվել ճանաչման հարցը։ Ոչրագործությունից 100 տարի անց մենք շարունակում ենք պայքարել արդարության հաստատման համար, պարտավորվելով ամեն ինչ անել զորապես անպարտելի, գաղափարապես հզոր Հայաստանի ստեղծման համար։